Rádi by pasme kentani, je fíra kanasu. Budeme mi nastas na jakáru ve chose. Namazaj. Je věte, mer beráno v káru ve chose, mi kani barer, ička na byli skančeli je vortere, chosme megan kamin spasor dimeč. Je vám jen káru ve pasmu, že nic mega boríes, jen se hovoril, dále rocián pasmu. Šaban kam, avel barer šatkan. Այս դրության մեջ է, որ Սուրբ Հոգին սկսում է զննել քո սրտի ամենախոր անկյունը, եւ հարկարծ մեկ բառ կարող է ասել, որ կարող է փոխել ամեն բան։ Դրամարիկ եք Տիրոջ ներկայացման մեջ հանգիստ է գտնենք, փակիր աչքերդ եւ հիշի, որ այստեղ միայն Իսուս Քրիստոսն է կարևոր։ Եթե այս հոգսեր ունես, որոնց պատասխան դեռ չես գտել, եթե այսօր հիվանդություններով ես տարապում, ուրեմն իմացի, որ բժիշկը հիմա քո կողքը նստած է։ Եթե այսօր զավակներիդ համար ես աղոթում, իմացի, որ մեկը կանդամենը, որ քո զավակներին քեզանից ավելի լավ գիտի և քեզանից ավելի շատ ես ունում, նրան ուն է Հիսուս։ Եթե Ես համար իմացի, որ երբեք ուս չէ, ինչքան էլ հեռու գնաս նրա խաչից, նա դեռ կանչում է, եվ եթե անգամ մենակ ես համար, ես հավատում եմ, որ նա պատրաստ է խաչվելու, այդ խաչին վրա քո անունն է նրա սրտի մեջ, Hallelujah. Մինչ մեր փակման երգը միացին ձեր դասերին, հա